Բարի երեկո, հարգելի ներկաներ, թիմակիցներ, ընկերներ։ Ուրախ եմ բոլորիդ ողջունել «Առաջարկ Հայաստանին» ծրագրի եւ թիմի շնորհանդեսի հանդիսավոր արարողությանը։ Այսօր մենք ամփոփելու ենք ամիսներ շարունակ մեր թիմի իրականացրած աշխատանքները, որոնցում ներգրաված են եղել տարբեր ոլորտների հարյուրավոր հեղինակավոր մասնագետներ եւ մեր հազարավոր հայրենակիցներ։ Ինչպես գիտեք, առաջիկա խորհրդարանական ընտրություններին «Բարգավաճ Հայաստան» կուսակցությունը մասնակցելու է «Առաջարկ Հայաստանին» ծրագրով։ Նախ բոլոր ներկաներին տեղեկացնեմ, որ քիչ առաջ տեղի ունեցավ «Բարգավաճ Հայաստան» կուսակցության հերթական համագումարը, որի ընթացքում ընտրվել է կուսակցության նոր քաղաքական խորհուրդը, հաստատվել է Հայաստանի Հանրապետության Ազգային ժողովի 2026 թվականի ընտրություններում կուսակցության ընտրական ցուցակում թեկնածուների առաջին երեք տասնյակը եւ իհարկե տեղի է ունեցել կուսակցության նախագահի ընտրություն։ Եւ այսպես, սիրելի ներկաներ, «Բարգավաճ Հայաստան» կուսակցության համագումարի բոլոր անդամների քվեարկությամբ «Բարգավաճ Հայաստան» կուսակցության նախագահ է վերընտրվել Գագիկ Ծառուկյանը։ Շնորհավորում ենք, պարոն Ծառուկյան։ Մաղթում ենք արդյունավետ ու արգասաբեր աշխատանք ի բարօրություն եւ ի բարգավաճում Հայաստանի Հանրապետության։